Սպորտում միակ որոշողը մարզիկն է, հաղթանակը միայն նրա ձեռքերում է, նրա ոտքերում է, մարզաձևն ու գնդակի չափսը ոչ մի կապ չունեն։ Եթե որոշել ես լինել առաջինը, ապա օգտագործիր շանսդ, ոչ ոք չի կարող կանգնեցնել քեզ։ Արադա, որոշիր ու մտիր խաղի մեջ։ Toto Sport App-ը, քո ապում, Toto Gaming.am։ Բարի երեկո, հարգելի հեռուստատեսողներ, ինչպես տեսնում ենք, մենք գնալով ավելի ենք պակասում։ Ասեմ ավելին, Գրիգն էլ է պակասել, դու ով ես։ Մազերը նայեք ես երիտասարդի։ Գրիգ ջան, ինչու ես մազերդ լավ խոսքա բակային, այսպես կնդել։ Քանի որ այսօր պետք է ստենս, թե Արմանի Սաներվացկի ծեմ անե։ Բայց ու տերորիստական էլի ինքը բան ունի, չէ՞, արտակինը։ Չէ, բայց ես դուր ա գալի։ Դուք ինձ խոսեիք տվել, որ Արմանը մյուս նկարահանմանը կլինի։ Մեր կնով ա խոսք տվել այդպես բան։ Ես ասել եմ կոմենտներում գրեք, ով մեկ ուզում Արմանի տեղը լինի։ Հա, ես գիտեի գալու ա ինքը։ Չէ, ես մի քանի հատ սթորի տարբերակ տեսա, գրացել Ամստերդամ։ Ես Բրյուգենը տեսա։ Բրյուգենը տեսա։ Այսօր Սպորտհաուսի Թաշերջանի վերջին հաղորդումն է։ Գիտեք ինչ ոնց է լինենք, այն որ ավարտական է, որ 10-րդ դասանի վերջերը քիչ մարդ է գալիս։ Շորտով առանց գիրք բան է գալիս։ Ես այսօր դասխեքի հետ տանգո պարել։ Տանգո պարել եւ նույնիսկ մի քիչ եթե հերատի չաստես։ Ձերը չաստեմ։ Գիտես ամնավատորն որ դու ես դասխեք։ Լավն է։ Այսօր ես եկել եմ այստեղ, Ռոբերտ ջան, որովհետեւ մենք կարժան ունենք հյուրեր։ Ահա ինչ ասում, այսինքն այս երկու աթոռը դատարկ չի։ Ինչ չէ լինի որ հյուրերին մեջտեղում չնստեցնենք, ես նստեի այստեղ, մի հյուրը է այստեղ։ Հյուրերը պետք է ասեն ամենապատվավոր, պատվավոր աթոռը։ Իսկ ինքն տեղը։ Քանի որ ես շարունակում եմ պնդել որ ֆուտբոլային լոքշը սկսվել է։ Ես առաջարկում եմ ցույց տանք մենք նկարներ, թե մեր Photoshop-ի վարպետները ինչ նկարներ են պատրաստել։ Մենք այսօր պատկերացել ենք, թե ֆուտբոլիստները ինչպես են հանգստանում համաշխարային ճգնաժամի պայմաններում, քանի որ անթանկություններ է ամենտեղ։ Հայաստանում էժան։ Համաշխարային ֆուտբոլիստների ձեռքը փող չկա։ Հայաստանում ամեն ինչ էժան է, բացի կարտոֆիլից։ Եկել են նրանք Հայաստանում հանգստանում եւ պատկերացրել են մեր Photoshop-ի մասնակիցը, ինչ զարմանահարաշ հերթով ցույց տանք։ Գնաց։ Դուք առաջինը Գրիգորի դուք ցույց տվեք։ Օրինակի համար Քրիստիանո Ռոնալդուն ջերմուկում։ Ալա լավն է էսի։ Ես իդեպ ծանոթ ունեմ իմ անդեղ այնքը։ Ընդդեմ լեչկա մի սերվա։ Ուժիմա ցեխի վաննաներ է անում, ստամոքսի լվացում է անում։ Ինքն է Ջորջինա։ Չէ, իրոք հաստաղիկ է ստամոքսի լվացում արել, ասենք թե իսկ սիգարետի պաշկա բանա դուս։ Բայց դես ինչ ա անել։ Հիշում եք որ Ջորջինայի ցնդը Բուրջ Խալիֆայում էին նշել, Բուրջ Խալիֆայում գրել էր Ջորջինա, հիմա էլ ջերմուկում աս։ Ջերերի վրա գրվել է Ջորջինա։ Շատ լավ նկար է։ Եվ Լեո Մեսին։ Լեո Մեսին։ Շորժայի ապերից մեկը։ Ահա դե լավ է, լենով այն կողքը։ Լենով ճնում ան նայում։ Լավ նայեմ, էլի կողքի կան, այս մի հատ նայեմ, էլի, բայց այ կական։ Լսի, այսի, զերախեն մի հատ նայ։ Վարված մեջքը։ Վարված ու նայեք, ինքը կարող եմ երթվել, որ միզում է հիմա ջրի մեջ։ Նվատ ու շատ իր նայ, էլի, մա դեմ քելով շի։ Այ արա կոնկրետ ձկներին կոդրում է, ինչ անում։ Աշտարակի ձորի նկար ունեմ, աշտարակի ձորում խորովացի Պորտուգալիա հավաքային տղաները Բրունո Ֆերնանդեշը, Բերնարդո Սիլվան եւ Քրիստիանո։ Սենց նայ, ոնցոր Արման Ովանիսյանը լինի այդ նայ էլի։ Ահա, նմալա, նայեք տղաները։ Տեսեք, բայց կարտոֆիլ չկա, որտեղ կանգա։ Կարտոֆիլ չկա, ու ամենակարևորը այս նկարի ինչ է, որ Ռոնալդոն կարում է լինել միաժամանակ եւ աշտարակի ձորում եւ ջերմուկում։ Մի հատ նկարի ցույցտու, սա շատ ուժեղ։ Դե մի քիչ չաղը։ Մյուսը Արփայի ջրամբարի մոտ հանգստացող Կիլան Մբապե էսա։ Մբապեի վերնաշապիկը կտրում եմ։ Մբապեի վերնաշապիկը այսինչա։ Իս դեմյատը պեյջեր պետք է կողքը։ Էսովա, այսինչա էս։ Ուախսի, գիտես որ նա որ ձմերուկը կտրել իր վրա է։ Իքտա ձմերուկը ու դանակը գիտես որտեղ է, ջեբը կա։ Իր այդ բացովի դանակ կա։ Ես ունեմ նկար, բայց նկարը ցույց կտամ, երբ հյուրերը գան։ Օ, դե ուրեմն դիր։ Անցած հաղորդման մեր մոտ հյուրեր Լեգենդար Յուրա Մովսիսյանը։ Այո։ Ես չեմ վախենա այդ խոսքից, ապագա լեգենդներ են գալու այսօր։ Արտուր Սերոփյանը եւ Ստեփան Մկրտչյանը, ապագան նրանց ձեռքերում է։ Տղեկ եկեք, կարում են ոտքերում է։ Ոտքերում է, այո, հեսա նայ ովքեր են գալիս։ Տղեկ ջան, բարի գալուս։ Ստեփա ջան, Արտուր ջան, ասենց ասեմ, ես պատահական չասեցի ապագա լեգենդներ, որովհետև դա սրտի կանչեր եւ ցանկություն։ Ես ուզում եմ անցնի մի քանի տարի, ես գլուխ գովամ, որ նստած եմ եղել
top առաջնությունների, top եվրոպական առաջնությունների ապագա ֆուտբոլիստների կողքը։ Նայ ինչ սա մաղթանք է։ Եթե դուք ինձ քաշեցիք, Մորիա։ Ես հակառակ չկաշեմ։ Քեզ էլ մաղթանք, որ դու միտը լավ զգաս։ Ես լուրջ եմ ասում, թե բայց դա ես նեց բան եմ մաղթում, որ այս տղեկին լավ լինի։ Ես ասեմ օրինակի համար, ասեմ Լիվերպուլի ու Բարսելոնայի ֆուտբոլիստների կողքտեմ նստել։ Այդ դուք որոշեք, որը դուր եք դա արդեն իրար։ Դա ես իշքան դժանագիտեմ։ Երազում եմ խաղալ Լիվերպուլում։ Всё, ես անկեղծ ասեմ, ես ուղղակի երազում եւ մաղթում եմ, տղեկ ջան, ձեզ որ ամենամեծ բարձունքների հասնեք։ Ոնց եք։ Լավ։ Այս ծանր մրցաշրջանը, բարդ մրցաշրջանը հոգնած ավարտելուց հետո ժամանակ կա հանգստանալու թե չէ։ Նայած թվում, տենց թմերքան շատ քիչ է, որտեվ Եվրոպա լիգային խաղում, տենց Չեմպիոնների լիգա։ Կոնկրետ ձեր դեպքում ոնց եք հանգստանում։ Ես մի շաբաթ Արտուրը դեմի քիչ ունի էլի կայքը։ Դու տեղափոխվել ես Արարատ Արմենիա։ Չէ։ Օ։ Տեղափոխվել է Արարատ Արմենիա ու հիմա սպասում են իրենց մրցակցին, որտեվ Կոնֆերենցիաների լիգայում մենակ Արարատ Արմենիան չի մացավ իրենց մրցակցին։ Հա, որոշիմերը իմացան, Արարատ Արմենիան սպասում է Դինամո Թբիլիսի խաղին։ Ու առաջին անգամ է շխալու դու ես եվրոպական։ Բայց դուխը տեղնա, չէ, ոդքերը փշրելու ես, հիշում ես Արման Հովանեսյանը կներես, հիշում ես անցած հաղորդումից մեր։ Հիշում ես Արման Հովանեսյանը ինչպես աչքի ընկավ, խնդրում եմ կարմիր քարտ ստանաս։ Չէ, կատակեմ անում սա։ Դες չի որ փակած աչքի ընկնող մարդը։ Հա, ստացել եմ, միանգամ հիշում եմ փակած աչքի ընկնող մարդը, ասում։ Սովորածնի մարդը։ Հա, որտակոս ում խաղի հետ էր ստացել կա։ Մոնտենեգրո։ Քո առաջի խաղն է, չէ, հավականում ու իսկ ոնց ասենք տրամադրությունը ու սպասելիքներն են, որ վստահ եմ, որ ամբողջ կյանքդ սպասել ես, որ օրինակ ակումբային մրցաշարում խաղաս եվրոպական, չէ, մրցաշարում, որ առաջին խաղը պետքա լինի ու Վրաստանում։ Դա մի քիչ որ համարը չեք գնում Հայաստանից։ Արարատ Արմենիան ես վստահ եմ, որ կարա, որովհետև իմ ամենասիրած մարզիչներից մեկն է, իրենց Հա, Վարդան Միջախչյանը։ Վարդան Միջախչյանը գիտենք, Վարդան Միջախչյանը Գազարյանն է տեղափոխվել։ Վարդան Միջախչյանը մեր Վարդանը ու Արման Հովանեսյանը հայրիկը։ Ու Արման Հովանեսյանն է տեղափոխվել։ Արման Հովանեսյանը դեղա արա ախպերը դուրս բերել։ Արատ Արման Հովանեսյանը։ Արա լուրջ է։ Արատ Արմենիայի ցանկացած խաղ 9 հոկով էր մերժել։ Մյուս մրցաշրջանում ինչն է լինելու ԲԿՄ-ի նպատակը լինելու պայքար ինչ որ ավելի բարձրորոշանականն է համար թե էլի լավ ֆուտբոլիստներ պատրաստելն է այդ թիմի գլխավոր նպատակը։ Չէ, ինձ թվում է այս տարի էր այդ նպատակը, հիմա արդեն պատրաստենք, որ մյուս տարի կարողանանք ավելի լավ տեղերի համար խաղանք։ Նկար ունեի, որ ասացի ցուսադրեմ։ Ինչին է սպասում ցույց տա։ Ես գտել եմ նկար։ Միշել Պլատինին է, պրոստը դրսից կանգնած։ Չէ, Միշել Պլատինին է կանգնած, իսկ դիմացը Արտուր Սերոփյանն է։ Արա ուրա։ Մատ ուրա։ Արա, մյաթո։ Է, ուրա։ Ահա Արտուրը, այ, տեսնում եք։ Վերջում չարեց ծաղիցը փողը վերցրեց գնաց։ Երևաց, շորերը վերցրել է տարել է այդ Պլատինին վերցրել։ Արտուր ջան, այս նկարը նվեր մեր կողմից քեզ։ Մենք այստեղ ինքնագրել կգրենք։ Ես կարող եմ չի ուզում ասել։ Ես ի՞նչ նկարավորել ու ուզում։ Ինքնագիր տվողն է խնդրում, որ վերցնեն։ Ես հիմա ինքնագիր չես ուզում արդեն։ Միատել դու իմ հետ կնկարվես։ Ձեվա իրա Facebook-ի էջից է։ Արդեն ուզում եմ ինտերակցիա։ Լավագույն մի րոպե։ Լավագույն մաղթանք Պլատինից, էլի բայց գրի։ Լավագույն մաղթանքներով Զորով։ Բայց գրի Պլատինից, էլի խնդրեմ։ Սպորտ, սպորտ, մի րոպե, հաուզից։ Բժշկականում ես, սովոր։ Արտուր ջան, խնդրեմ, օրը մի րոպե, օրն էլ եկեք ֆիքսենք, այսօր 2 շաբթի է։ 2 շաբթի ավելի գրում, ուղղակի 2 շաբթի։ 2 շաբթի։ Արտուր ջան, սա Սպորտ հաուսից հիշատակ։ Մերսի շատ։ Ճիշտ ունեի, բայց դե եկա։ Այդտեղ կոստորակ։ Ես ունեմ։ Դա պլատինիով ունես, մարդը ճիշտ թուլա էսի։ Հասկացա, բայց սա սրտանց է։ Պլատինինը սրտանց չէ, ինքը մի օր հետա ուզելու։ Տղերք, անկեղծ ես ինձ թվում է, որ հավաքականի հետ կապված մենք հարցնենք, թե ինչ զգացողություններ լինում, երբ որ ազգային հավաքականում եք խաղում, ինձ թվում է կլսենք պատասխաններ, որոնք շատ որ մենք էլ կարանք ասենք, որ մոտավորապես որ դե երկար սպասում ենք, էդի մեր պատիվն է, մեր ազգի էսև, էսև, բայց եթե անկեղծ փորձենք խոսել, այդ պատասխանատվության մի հատ շատ մեծ վախ չկա։ Օրինակ ես պատկերացնում եմ, եթե մի վարկյանից պատկերացնեմ, որ ես Հայաստանի հավաքականն եմ ներկայացնում
ու ինձանից է ինչ-որ բան կախված ու կոմենտներում այսինքն ձաձերը պատրաստ են, այսինքն արդեն արաբարը գրել են, որ էլ դրա ժամանակ չծարծա, որ արա դե չին, բայց վատ կոմենտ գրողներին վատ բաներ է կիք ասենք, որ տղեկ եմ ինչ դուխավորն է, նեզում եք չէ, որ վատ կոմենտ են գրում, բայց ուզում եք, անոզում եք ծայեմ, հիմա ծայեմ հանգստանակ տղեկ, որ վատ կոմենտ են, վերջում տարբերություն կա, չէ՞, երիտասարդական մակարդակից հետո ազգային հավաքականում։ Այդ տարբերությունը երիտասարդական հավաքականում էլ ամեն դեպքում էլի նույն ձև Հայաստանի հավաքական, նույն ձև ազգի համար։ Տարբերությունը ո՞նց եք դուք զգում, որ էսի արդեն լուրջ է, ինչի՞ց է, բացի մարզադաշտման դրանք պատրաստ է։ Հենց առաջի խաղից դե չգիտեի, որ խաղալու եմ, ես գիտեի, որ Պայստանին եմ ընդնելու։ Տենց այնտեղ գալիս էր ունացված ստացավ, տենց եւի 5 րոպե ռազմինկա եմ արել, ու անգամ ես դաշնում եմ։ Չէ, ես կապչուն հետ մեկ։ Չգիտեի, որ խաղալիս էր, բայց այդտեղ ունաց։ Գալիս էր դա սոտվեց այդ բանը կլեպիցս։ Տենց սաղթիմը գալիս էր, այդպես խոսում էր բան, որ մի լավի բան չկա, քո սիրած գործն ես անում։ Ես Սյոբ ջան, բանը այս Շոտլանդիայի հետ խաղում, որ դու փոխարին մամ մտար, ես դե նայում եմ երոսացով, ինչ որ ու բանը ցուցումներ էր տալի քեզ Հարոյանը։ Բանը ի՞նչ էր ասում։ Ես հիմա ուզում եմ այդի, որովհետև ուզում եմ հասկանալ, ակտիվ քեզ բաներ բացատրում։ Այ հիմա ասա ի՞նչ էր ասում թող տենա։ Ասա Իսպանիա, Նեստուինա։ Արարի, արի։ Բայց ի՞նչ էր ասում։ Իրանց հարցակողը դեղին քարտ ուներ, ինքնե գիտի էլի, ես որ տենց բաներ շատ ունեմ, խփելա բանա ես կամ ասվեր որ նենց անեմ կարմիր ստանա, այնը խաղը նենց։ Ա դա էր ասում, ոչ մեն նենց հատա որ կարմիր ստանա ախպեր, ես էր ասում։ Դա ես էր ասում։ Նենց արա կարմիր ստանա, ստոպ, դու չէ, դու չէ, ինքը, դու չէ, դու չէ, արման չէ, արման չէ, կամ ու սխալ ասպածակ։ Es ist lustig. Բարդ չի որ փոքր երեխուն ասում են դու պաշտպան պետք ալնես, մի քիչ հոգեբանական, մի քիչ իրականում շատ դժվար է, որովհետև ես էլ չէի ուզում փոթյուրանակ պաշտպան գոլ խփեմ, գոլ խփեմ, չէ, այդ է էլի ֆուտբոլը։ Ոնց է, իսկ երբ է գալիս այդ գիտակցությունը, որ չէ, էսի որ սկսում ես արդեն հաճույք ստանաս դրանից։ Ասենք հիմա ես եթե չփոխվեի, իմ մեջ չփոխվեր այդ մտածելակերպը, բան ես կարող էլի ուզենայի հարցակող խաղալ, բայց հետո որ մի քանի տարի խաղացի այդ դիրքում, պաշտպանի դիրքում զորով խաղացի սկզբում, որովհետև չէի ուզում, բայց այս տարիների ընթացքում հասկացա, որ ավելի լավ գործ է, ինձ ավելի դուր գալիս է։ Ավելի փողոտ է։ Չէ, փողոտը հարցակողին չէ, փողոտը։ Բայց հիմա ոտը ֆուտբոլն է, ես ավելի շատ պաշտպաններ խաղնես, նայես, սիրած ֆուտբոլիստը պաշտպաններ են։ Վիրջիլ վան դիկ, չէ, 100% Հալանդը, հասկացա։ Գրիգնել է Հալանդը շատ սիրում։ Գրիգնել է Հալանդին աշխիրում։ Առաջին լուրը, եվ ավանդույթի համաձայն, առաջին լուրը կասում եմ ես։ Միկին 8-ամյա Միկին Ղազարյան աղայան էր, Միկին։ Լինում է չլինում Միկին։ Էսկինը։ Համա էսկինը մի աղջիկ է ունենում, շատ անբան է լինում։ Բայց սիրուն։ Սիրուն։ Միջոց 8-ամյա տղայից կնել է իր սիրելի խաղացողի մարզաշապիկը եւ աճուրդի հանել, հայտնում է Եվրոսպորտը։ Նշվում է, որ միջադեպը տեղի ունեցել Ուեմբլիում Պրեստեն Սուանդոնի դեմ խաղի ժամանակ Պրեստենի խաղացող Ջերեմի Բեքփլորդը 3 սուր է խփել։ Որ ինչա սուր արա, 3 գոլ է խփել մրցակցից նաեւ էս լուրերը։ Արմանն է Հոլանդիայից ուղարկել։ 3 գոլ սուր է խփել եւ Ես ցտում եմ, ես ուղղակի շատ եմ մտրել, ես ես Google Translate-ով թարգմանել եմ անգլերենից կա թարգմանել եմ ուղղակիցի գավտ ես մը Նեյմարը հարցազրույցում իր վերջերս տված ասել է, որ չի վայելում այժմ կյանքը եւ սպասում է, թե երբ է ավարտելու կարիերան, քանի որ նա չի կարողանում գնալ իր որդու ծնողների կամ ընկերների ծննդյան առաջնորդների մի վարքյան, ոչ թե իր որդու մի վարքյան, ոչ թե իր որդու ծնողների, որդու երեխա ունի, ստորակե ծնողների, բայց Նեյմարը երեխա ունի, փողը Նեյմարը մտածում է սուր այդ մտածում է դրա փորնը, Լուի Վիտոնից առել է երեխան, Գուչից առել է, այդ ոնց երեխա, բայց ամուսնացած կին ունի, չէ, կին չունի, բայց ի՞նչ արա դա, ի՞նչ է պլան, հենց այ մենք մտածում ենք վարքյան,
Դե ի՞նչ է, դա հղպացած է, էլի ի՞նչ ասա։ Փողը փչացնում է, չէ՞ ֆուտբոլին։ Ասա ի՞նչ լավ է, որ ողջ եք ստանում։ Դա կարգին տղեկ է, դա ի՞նչ, ես խելը մոտով եկել եմ ոչ Բանգլադեշից։ Պետք է ասես գոջային նայ։ Որ դու էսի լուրջ եմ, ասում սա Նեյմարի տղան, հա։ Ես չեմ հավատում։ Ես հետաքի լուրան բերեմ ինչև 19 տարեկաններից։ Ուրեմն շատ տարօրինակ դեպք է տեղանացել 2022 թվականի միջև 19 թվականների, միջև 19 տարեկանների Եվրոպայի առաջնության ընտրական խաղում Ուկրաինայի հավաքականը մրցեց Հոլանդիայի հետ։ Ուկրաինայի հավաքականը հաղթել է 2-1 հաշվով, ու այդ հանդիպումից առաջ նույնքան միավոր ունեին Ուկրաինայի եւ Սերբիայի հավաքականները։ Զուգահեռաբար ընթացող խաղում սերբերը նույն հաշվով հաղթեցին Նորվեգիային, ինչի արդյունքում թիմերի բոլոր հիմնական ցուցանիշները հավասարվեցին։ Եվրո 2022-ի եզրափակիչ փուլի ուղագիր ձեռք բերեց ընտրական փուլում ավելի քիչ դեղին քարտ ստացած թիմը։ Սերբիայի հավաքականը 3 հատ քիչ էր ունեցել, այսպեսով Սերբիայի հավաքականը դուրս եկավ Եվրոպայի առաջին, իսկ Ուկրաինայի հավաքականը դեղիների պատճառով չի մասնակցի։ Այո, օրինակ եթե Հայաստանի հավաքականը դեղիների պատճառով իհար դուրս մնա։ Մենք դուրս ենք մնալու ասում։ Դուրս ենք մնալու 4-ից 5-րդ տեղը եկել։ Բայց սիրում եմ այսպես վիճակագրությունները, որ չէ սա եղավ։ Օնորթար բան, չի դուք որպես մեջ տենցա ինքը։ Տենցա, բայց անորթար։ Իրանը չի խաղել ն հաշվում, հետո գոլերը։ Հա, բայց անորթար է, չէ՞։ Չէ, անորթար չէ, բայց գրվա օրենքա։ Օրենքն է։ Դե լավ, դեղեն քայլա դեղեն։ Ոսկե խաղո չի խաղ։ Դե ովա քիչ քրտն է, բան, տենց բան է իմ համար։ Դե կանյուսն է դա։ Չէ, ֆուտբոլի մեջ չի մտում դեղեն քարտը, դե ոնց որ, չէ, իմ համար ավելի լավ է հաշվեն, ովը ավելի շատ հարված արել։ Ակամա շատ շատ լավ տեքստ ասեց, ամենակարգապապ թիմը շահեց։ Ես Ծոպո Արմանովանյանը համաձայն եմ։ Մի խոսքով, ես դեպի։ Լավ, լավ լուր է, լավ լուր է գրեգոր։ Սադիո Մանեից լուր կարդամ։ Ուրեմն Սադիո Մանեն ասել է, շատ աղջիկներ գրամբուստացած չէ, գիտենք, ի տարբերություն Նեյմարի, որ նոր իմացանք։ Այո, Սադիո Մանե, շատ աղջիկներ ինձ հարցնում են, թե ինչու ես չեմ ամուսնանում։ Կինը, որի հետ ամուսնանալու եմ, պետք չէ լինի սոցիալական ցանցերում։ Նա ուզում է ամուսնանալ այնպիսի աղջիկա հետ, որ աշխատում է էլեկտրական ցանցերում։ Ոչ է, որ չկա սոց, ոչ Instagram-ում, ոչ Facebook-ում, ոչ LinkedIn-ում։ Մենակ դու ի դեպ շանսեր ունես Մանեի հետ ամուսնանալ։ Կարող է հավանի։ Հələ խնդրում եմ մեկ մուսուլմանական աղոթք տող Մանեին։ Բարսելոնան։ Բարսելոնան։ Գումար է հավաքում YouTube-ի ուղիղ հեռարձակումների միջոցով։ Ահա։ Ինչո՞ւ կարող է մտնել donate live-ը Բարսելոնայի եւ Արմ Խամեցին է ինչ դեր տենցա փողավոր։ Հա դեսի ճանսում ես էլի վերջի վիդեո ոցում հայտեմ։ Արմ Խամեցին վիդեո ոցում հայտեմ, եկա դե հայտնվան կարդալ ուշ։ Ուշ ավ, всё, թղեկը տեսան դերի։ Всё։ Ատե արսակաճալի պարոդիա արա բաբշե հաստատ։ Հաստատ կդնեմ։ Չգիտեմ ինչ է իրանից դա ներկայացնում, բայց ուղղակի միշտ լսել եմ ու զգում եմ, որ տղաները դա երազանքով եւ լացակումած են ասում։ Ուզում եմ ուղղակի օգնեմ։ Խնդրում եմ բոլորդ բաժանորդագրվեք Արմ Քամեդիի Patreon-ին։ Ես ակես չգիտեմ ինչա, բայց լոցո լավ բան է։ Եթե չեք բաժանորդել, ի՞նչ բան է։ Կոնեն քեշ։ Տղերքին ես ուզում եմ հատ հարց տամ։ Ինչ շատ է հետաքրքրում անկեղծ, ո՞նց է տեղ ունենում Mars չի, այդ իսպաներեն, հայերեն, այդ connect-ը ո՞նց է ստացվում։ Դե օգնականներ կան, որ անգլերեն է խոսում, բայց հենց կապառոսը անձամբ թարգմանիչով է, էլի մենակ իսպաներեն է խոսում, թարգմանիչը կողքից հայերեն է հուշում, էլի։ Բայց չէ, այդ արագ պահ է։ Մեկ-մեկ էլ արագ ասում, ասես գլխով են կարա, հասկացան։ Դուրս է ասում։ Խաղին ես կոմ հետաքրքին հավաքեն գալու ունեմ տղաներ, գնացինք։ Հերթով ես ասում եմ համարանիշ, համար, ասեք դրա թիվ։ Դուք շատ այդ համարիտակ համարն է։ Չէ, այդ համարիտակ ֆուտբոլիստ եք ասում։ Լավ խաղեն, գնացինք։ Շատ լավ խաղ։ Բայց շատ բլից ենք, բայց բլից ենք անում։ Ով 2-3 վարկյան չասես կերվում է, այսի դաշան արագ խաղալ։ Ես թարախ եմ, գնաց։ Պատրաստ եք 10 համարը, գնաց շշուտ։ Մեսի։ Դավի 10 համարի ֆուտբոլիստ։ Մեսի, հայս։ Չէ, ուրիշ։ Հա ուրիշ պետք է Ագուերո։ Ագուերո։ Բերնարդո Սիլվա։ Բերնարդո Սիլվա դու։ Ժիրա Շաղան։ Դավաթե։ Էլի 10 համարով դիա։ Հա հա։ Ռեշվելդ։ Գևոր Ղազարյան։ Մեկ, երկու, երեք, Թրանդո, վсё, դավա։ Նեյմար։ Ահա։ Էմիլ Սմիթրով Արսենալից, հա։ Արսենալից։ Էդի ջաս ռազմակեր միջը որ չգիտի։ Դավաթե, դավաթե։ Մոդրիչ։ Մոդրիչ, դավաթե։ Գևոր Ղազարյան։ Ասելա, Գևոր դու Թրան։ Որը սանը ասելա Թրան։ Կամավինգա։ Կամավինգա ապրես։ Որտե՞ղ է Կամավինգա, պրոստա այս ասում։ Հավաքական կամավինգա։ Ես այդ ընթացքում մտածեցի անսուֆացի։ Անսուֆացի ասելա թռան։ Ստոպ։ Դավանարի։ 10 համարների գծով։ Ստոպ, ավա կրճ
Հրաշալը 10 համար գնաց։ Ուր է այստեղ 10 համարը։ Մի րոպե, 10 համարերի գծով գնաց, գնաց, պատրաստ եք։ Մյուսը, չէ, մյուս թիվը։ 9 հատու Սարոյան։ Մի վարկյան, մի վարկյան, պտի ասեմ։ Ուզում եմ հասկանամ այս խաղը որ բերել ես։ Օրինակ 10 համարից հետո քի թուղթը փոխի։ Ամեն թիվը մի հատ թիվ ես գրել, էլ է սրացի։ Խուշ քաղա։ Չես կարի խաղը դավաճ գնաց։ Թվերը գրել այդ թղթերի վրա եկելա։ Պատրաստ ես թուղթը։ Հաջորդ թիվը, հաջորդ թիվը։ 5 համարի ֆուտբոլ։ Զիդան, դավայ։ Դավայ, մեկ։ Բուսկետս։ Գուապրես։ Մատիպ։ Դավայ։ Բայց էլ գերա։ Չո թռել է, չեն թռել։ Թռել է։ Բուսկետը։ Թռել է։ Դավայ։ 5 համարը չկա։ 1, 2, 3։ Մատիպը ո՞նց է։ Մատիպը ո՞նց է, ձվինք չի էլ մատիպը։ Կապում ես նա գերի դուելի։ Ստոպ։ Որ այս 5 համարը։ Գերի դուել։ Սո։ Փողի դուքը, փողի դուքը։ Փողի։ Հողի թուղթը։ Ինչի՞ համաները։ Ո՞ն է հիմա։ Ո՞ն ես գրել։ Մյուսը բազրային է։ Ուշադրություն։ Որ ես դու ես գրել։ Ասա քրիս։ Լռություն ես գրել։ Որ ես ինչ ես անում դու։ Մյուսը։ Մյուսը ասում է։ Ռոսի համար ալ։ Ռոսը ինչ կմեռնեմ։ 7 համար։ Ռաուլ։ Ռաուլ դա։ Ինչ։ Ռոնալդո։ Դու Ռոնալդինյո։ Ինչ տա ջղայնան 7 համար ալ։ Գլավսո։ Որ ես քեզ։ Ազար։ Ազար, օքեյ, արագ 1 2 3 թռան։ Ալեքսիս Սանչես։ Պատո։ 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 Ինչ տա 1 2 Ալաշկերտի գոմե։ Չէ։ Դու դավայ։ Դեմբելը։ Դեմբելը ինչ տա 1 2 3 թռան օպե։ Չէ, չէ, ասեր։ Ինչ կանտե։ Կանտե ինչ տա։ Ջիրե Շահոյան։ Չէ թռան։ Այո, հիմայց Արտամյան 7 համարն է։ Հավսյո անցելա։ Ինչ տա։ Դիտա, հալա։ Քյունիկի ֆիրմինա։ Բարձիշտ դու ես։ Կերվա։ Կերվաշան։ Կոփ։ Ես չեմ փոխել։ Չո էս գրիկը գրել։ Ես ստոպին գրքի։ Հաջորդը, ուշադրություն։ Այ։ Ուշադրություն մյուսը 13 համարի տակ խաղացողները։ Ես։ Չէ, մեզ։ Ուշադրություն։ Կամովանիսյան։ Կամովանիսյան։ Ռոմերսիո։ Ինչ։ Ռոմերսիո։ Էտո վար։ Էտո վար, ես արե։ Просто мой, ты что, Ромерсио, ты что? Ромерсио. Ты что, бренд, да, брат? Газона Касельки, лучше, что? Футболист. Да, это хаба, Ромерсио, давай, ду. Лунин. Лунин, айо. Давайте, мейк, эрку, ирек, тарар. Мейк, эрку, ирек. Мейк, эрку, ирек, тарар. Руи Патрисио. Апрес, мейк, эрку. Камо. Камо, что? Մի հատ էլ ես թիվ ասեմ, դու էլ ասես։ Օկեյ, սիրով, սիրով գնացինք։ Ուրեմն, ուշադրություն, ես թիվ որ հեշտ լինի։ Արա, Արտուրից սկսում ենք, բայց Արտուրից։ 9, 9։ Ես։ Հա, Լևանդովսկի։ Լևանդովսկի, ասա։ Ես եմ դու, էի։ Հա, դու ասա, դե մեծ։ Մարտի Գլուվերտ։ Հա, մեծ։ Ինչ։ Բենզենա։ Այդ նորմալ է, սա։ Ինչ ես խաղում։ Չէ։ Հալան։ Հալան։ Լուկա Զելարիա։ Տորես։ Ֆերնանդո Տորես։ Իկավձի։ Ուրեմն դու նայ թիվ եմ ասել։ Չկա։ Չկա, թռան։ Թռավ, թռավ։ Հա, մեկ։ Թռան։ Չէ, մի վարկյան, ես եմ որոշում։ Դեպայ, դեպայ, Տոնի, Լուկա Տոնի։ Մեկ։ Սուարես։ Մեկ։ Ճագիտա։ Երկու, ասած Ժիրոն, Ժիրոն։ Ասած Ժիրոն։ Հա, հա։ Ինզագի։ Հա, մեկ։ Սամուլետո։ Մյուս Ինզագին։ Ռոնալդո։ Մանչեսթերը խաղացելա։ Էդի Սնկովանի։ Ռոնալդո Ռեալի։ Հա, հա։ Էդգար Բաբայանը։ Այ, դեր Բաբայանը։ Միոպե, միոպե։ Ռոբի մոտ թռել ես։ Թղթի մեջ գրածա ինձ։ Հորը գծուս։ Դեմոն չեմին, դեմոն չեմին։ Արասուս մնա բանը։ Արա, կարդում է իրը։ Դուխով արական կարս։ Պրոստը կարդում է իրը։ Երեք շաբթի օրը հուլիսին 20:00-ին Փյունիկ Կլուժ։ Կլուժ, ասեմ, ասեմ, Փյունիկի համար դժվար է լինելու, դառնա բարձր մրցակիցը բաժինը։ Ամենա բարձր մրցակիցը Կլուժը Չեմպիոնների լիգայի խմբային փուլ խաղացած թիմա։ Բազմիցս, բազմիցս խաղացած, դժվար է լինելու, բայց մենք տղաներ, ճիշտ է, դուք ուրիշ Հայաստանի առակում եք ներկայացում, բայց բոլորս պետք է երկրպագենք Փյունիկին։ Չկա այն։ Բանը այդպես, Փյունիկը մեր է, չի բանը, չի չանեք դες բանը։ Շատ բարդ արինելու։ Այս դուք հիշում եք այն ժամանակ, որ Փյունիկը խաղում էր Չեմպիոնի լիգայում, գալիս էր օրինակ Գևորգ Կասպարովը ուրիշ թիմից խաղում էր այդ խաղը, հետո խաղից հետո։ Ես չեմ հիշում։ Ես հիշում եմ։ Գիտես երբ 10 տարի առաջ էր։ Հա։ Նա որ պարսկական թիմ էր։ Հա, պարսկական թիմ էր ինքը խաղում, մենակ է Չեմպիոնի լիգայի համար գալիս էր, Փյունիկը խաղում էր մի երկու խաղ։ Լավ, բայց ես խաղում անկեղծ, ինչ ասենք, ոչ ոքին լավ կլինի Փյունիկի համար, թե չէ։
Չէ, լավ չի լինի, քանի որ առաջքան մեր դաշտում, հա։ Այդպես բան չկա, բայց կարելի է։ Չկա։ Կապի։ Չէ, բայց դա մեր դաշտում ավելի լավ է։ Այո, նկատի ունի, չէ, կարելի է նկատի ունի։ Ավելի հեշտ կլինի մեր մոտ։ Սեփական հարկի տակ ավելի հեշտ հաղթել, գնա այնտեղ ոչ ոքի խաղա եւ անցնի։ Հա։ Դե Փյունիկի հետ ենք։ Նույնիսկ եկեք մենք ծափարենք Փյունիկին, բացում ա մրցաշրջանը եվրոպական։ Փյունիկ։ Այս ծափարությունները Փյունիկի հետ են, դեպի ես շատ հետաքրքրությամբ եմ նայելու Փյունիկի խաղը, որտեղ նոր ֆուտբոլիստներ կան, որոնց չենք ճանաչում, չէ՞, ինչ-որ պարսիկ ֆուտբոլիստներ կան։ Նաև ամսի 7-ին, 2 օր անց, ժամը 19:00-ին պայքարի մեջ ապտում Ալաշկերտը մրցում ա Համրուն Սպարտանսի հետ։ Այսի թույլ թիմ այս տվում ա, որովհետև շատ թույլ անուն ա։ Համրուն Սպարտանսը։ Համրուն Սպարտանսի հետ ա մրցում, Ալաշկերտը նույնպես… Հաղթողը Հուրգադայի հետ ա խաղում։ Ալաշկերտը նույնպես մեր հարկի տակ է, Հայաստանում է խաղում, էլի ինձ թվում ա հեշտ ա լինելու Ալաշկերտի համար։ Նենց հեշտ ա, այսի երկրորդն էլ ա Ալաշկերտի շանսերը մեծ ա։ Ալաշկերտը 2-1 հաշվով հաղթելու Ալաշկերտը վստահ եմ ես, այս խոսքը ինձ հիշեք։ Լավ, լսենք կարծիք։ Հաշիվ չգիտեմ, բայց մեր մոտ կկրեն։ 2-1 ասա Արտուր։ Չէ, հաշիվ չեմ ասի, բայց մեր մոտ կկրեն։ Ծավ ջան, դու ինչ ես կարծում ես խաղում։ Ես էս թիմին բավարար չեմ ճանաչում։ Ալաշկերտն ա։ Եթե Լիվար։ Եթե Լիվարպուլը լիներ։ Չէ, էս կոնֆերանս լիգայի վատ է նա, որ էս փուլը ասնել է 3 հատ է կա։ Այդ ա վատ է, իսկ որ Փյունիկը մի հատ անցնի, շատ ա շատ անում շանսերը ինչ որ միտեղ մտնելու համար։ Բայց Ալաշկերտին եւս մաղթում ենք հաջողություն։ Ալաշկերտ։ Եվ եւս մեկ հանդիպում Շկենդիան։ Շկենդիան, Մակեդոնական։ Այո, Շկենդիան Արարատ Երևանի հետ, թիմ of ձերկբերեց ուղեկիր այն պատճառով, որ նորավանքին չէ, չտվեցին ուղեկիր։ Այո։ Ինչ եք կարծում, այս հանդիպումը իմ համար ամենաանհասկանալին է, որովհետև թիմի անունն էլ ամենաանհասկանալին։ Չեմ տիրապետում այս պայն ոչ մի թիմի։ Իսկ սիրտը գոնե Արարատ Երևանի կողմը, չէ՞, անհասկանալի է, որ սիրտը հանի կծիմա հենց հիմա սեղանին։ Սիրտը ասեմ, ավելի պապի սիրտն էլ Արարատի կողմից մի։ Ես Արարատը գիտեմ ներսից։ Հասկացա։ Ու Արարատում խնդիրներ կան, իրոք։ Հասկացա։ Դու կարող ասա պետք չէ ասել, հիմա ես վաղը։ Իմ Արարատին ուշադիր եք, ձեր ներսը մարդ կա, ով բաբշե պետք է ներսը։ Ես դեպի ասեմ ով կա, Արնետ կա ձեր ներսը, դուշ եղեք, Արնետ քրսը։ Մի խոսքով Արարատին էլ սա բան։ Արարատին էլ եւ միացեք ընդհանրացնենք մեր բոլոր 3 ակումներին հաջողություն ասենք բայց Արարատ Արմենիային նույնպես միացնենք այս 3 ակումներին։ Երկրորդ փուլից։ Երկրորդ փուլից արդեն կիմանա մրցակիցը ով է եւ հաջողություն մաղթենք Եվրո գավաթային այս մրցասպարեզներում։ Եվ իհարկե հաջողություն մաղթենք նաև Արտուր Կասի բայց եկեք այստեղ հաջողություն ասենք ԲԿՄ-ին։ Այո, համաչեցի, այո, լավնել։ Չէ, ԲԿՄ-ն իրականում այն գործն անում, որը որ մեզ ստիպում է տարիներ հետո հպարտանանք մեր մյուս ակումբերով։ Ֆուտբոլային դարբնոց է։ Այո։ Ես խոսքով հաջողություն ենք մաղթում բոլորին, Տղերք ջան, ձեզ եւս շնորհակալություն գալու համար, ձեզ մաղթում ենք լավ հանգիստ, այն կարգի հանգստանաք, որ ճիշտ ձևով մտնեք նոր մրցաշրջան ու ամենակարևորը Ռոբը սկզբում կես կատակ կես լուրջ ասեց, բայց մենք բոլորս էլ հավատում ենք, որ կգա այդ օրը, որ կասենք, որը մեր հաղորդման հյուր են եղել այս տղերքը, ովքեր հիմա այսպես լուրջ առաջնություններում են խաղում, մենք եկեք զանգենք, կասենք էլի եկեք կցրեք մեզ։ Ահա, ովա, այնտեղ իմ որ խաղենք խաղում է, բայց այն չի լես ու մապե չի լես, նո, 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 չգիտեմ ինքը։ Էհ, 56-ը եւս գլորեցինք։ Հուզիչ է, ինչ խոսք, հուզիչ է, որովհետեւ հազիվ եմ զսպում։ Չէ, հուզմունքս իրոք հազիվ եմ զսպում, որովհետեւ 56 հաղորդում է, ես տեսնում եմ ձեր նողկալի դեմքերը, որոնք դարձել են արդեն հարազատ։ Չէ, սերիալի անունը սարկում արդեն։ Ոչ, նողկալի հարազատները։ Ես իրոք կկարոտեմ ձեզ եղբայրներ։ Այս արդեն դա թե գրտինքը։ Ես իրոք Կարեն ջան կկարոտեմ ձեզ։ Տիրոսյան ջան։ Արա ես էլ էլի, ձեր կյանքին ուրը բարի լավ։ Ես 56 արդեն։ Արա Արման արա թափանցիկ գրկում այ մամա ես։ Չածավ տղեկ ջան։ Նաց, մենք բայց ամեն մի բանի ավարտ, ինչ որ նոր բանի սկիզբ է։ Մենք կվերադառնանք ավելի հանգստացած, ավելի ավյունով լի եւ ցույց կտանք այն չարախոս մարդկանց, ովքեր ասում էին այս հաղորդումը 2, 3, 4 հաղորդումից հետո։ Վերջում կարողանաս իհարկե։ Կփակվի։ Վերջում ես կհարցեմ, քեզ կարողանաս եւ կարճ։
Որ հանդիպումների հաշիվները պետք է առաջինը գուշակեք։ Հիմա կհարցնեն մեր ոնց որ ասում է հանդիսատեսը։ Հիմա ասեմ, եւ այսպես Փյունիկ, Կլուշ, Ալաշկերտ, Համրուն, Սպարտանս եւ Շկենդիա Արարատ։ Այս երեք հանդիպումների հաշիվները փորձեք գուշակել առաջինը, ունեցեք Toto Gaming-ի վերիֆիկացված account եւ իհարկե կվաստակեք Toto Gaming-ի կողմից 3000 դրամի չափով free bet-եր, իդեպ նախորդ մրցույթի ախտողների անունները չպեցված են ահա այս Instagram-ի էջին։ Շնորհակալություն բոլորին մարդկանց, ովքեր միշտ մասնակցում են, ու շնորհակալություն մեր մշտական գործընկերոջը Toto Gaming-ին, ովքեր 3 եթերաշրջան արդեն սենց անխոնջ համեստ մեր կողքին են։ Շնորհակալություն տաները, ինձ թվում է եւս միանում են, շնորհակալություն Toto Gaming-ին եւ իհարկե նաեւ բաժանորդագրվեք իմ YouTube-ի ալիքին, որովհետեւ գնում ենք արցակուրտ, բայց չտենանք, որ դուք բաժանորդագրվել եք ու ուրախանանք։ Ինչով եք զբաղվելու ես արցակուրտներ։ Ես ասեմ, ես հուլիսին ցանկանում եմ հանգստանալ, քանի որ COVID-ի ժամանակաշրջանում երկար ժամանակ է չեմ բացակայել երկրից։ Ահա դու գիտես, ցանկանում եմ, հա, ցանկանում եմ հանգստանալ մի գեղեցիկ գեղատեսիլ վայրում, օրինակ, չէ, Բերգամո։ Ես ձեզ գնում եմ Եվրոպա, ասեմ ավելին, մինչև էսի եթեր գնա ես ընդեղ եմ։ Այմա դուք նայում եք, հենց դուք Երևան եք ես։ Եվրոպա որտեղ կոնկրետ։ Ես Իտալիա եմ գնում։ Բերգամո եմ կարող ենք տեսնել։ Ես Միլան եմ գնալու։ Հիանալի է։ Տեսնենք իրար։ Դու մնում ես այստեղ թե՞։ Ես արդեն դու արդեն եկել ես Պորտուգալիայից։ Դե ի՞նչ ընկերներ։ Վերջացավ։ Ես խնդրում եմ Ռոբերտ ջան, մենք հիմա կասենք երբ ենք։ Խնդրում եմ, ասա։ Մենք կվերադառնանք, շատ չեն կարոտի մեզ։ Մենք կվերադառնանք օգոստոսի 1-ին։ Ահա, 1 ամսից, այսինքն։ Իսկ մինչև այդ, ես որպես եթերաշրջանի ավարտ, Ռոբերտ Մարտիոսյանը կասի իր խոսքը բոլորին մարդկանց, ովքեր ես ավարտում եմ։ Վիրավորում են, չէ՞։ Սկզբից է սկսած, մենք նրա դեմ երկու հատ կանանք։ Ես կարծեմ, կասեմ, դրանց հավեստը կփակեմ։ Ես կարծեմ, շրջանես ճամփում դու արդեն։ Ճամփում եմ, խնդրում եմ մեզ պետք չէ վատաբանել։ Տեսություն կհանդիպենք օգոստոսի 1-ին Սպորտհաուս 4-ի ժամանակ։